ξέρεις, πάρει με έναν βαδρό, να έχω τα τακάνη στην κοινό αρτήμερ, όσοι ακαλύψαν για να μην φύγα τρελού, πας στα πανακάν ακαδέμια, νερության κοινության μαστάξε, չու μαստάξելու, հարցը, հեռավարկատու հնարավորոր կնության մաստաքցելու ոչ, դա տան հարցը այդ պահին լուծում չտվեց անդանով որքանով ներկացված տեղեկությունները ամբողջական տվյալներ չեն պահանջում և 2024 թվականի հունիսի 17-ին դատարանին մեր ստացվել Արսիակ Ալեքսանյանից, որ նա ուղարկվել է ձեզ, երբեմն ստացած լինեք, որտեղ նշված են որոշակի հանգամանքներ, ներդնումը Փաստաբանական Ակադեմիայի ռեկտորին, պատասխանը այն հարցերի կապակցության, որոնք քննության առարկայում դարձել նախորդ դատականիստին և դրանով պայմանավորված դատանը ոստիկանությանների բաժնին համապատասխան գրություն է հասցեագրել, որպեսզի օգոստոսի 14-ին ժամը 11-ին ապահովեն Արսիակ Ալեքսանյանի ներկայությունը Փաստաբանական Ակադեմիա, հաշվի առնելով, որ ամեն դեպքում Արսիակ Ալեքսանյանը իր շարունակական կրթությունը ստանալու իրավունք ունի։ Արսիակ Ալեքսանյանը հաջողություն է մատուկ քննության կապակցությամբ, հետագայում ինչ ցույց կտա ժամանակը։ Սա զուտ մյուսի կադրանքի կողմը իրազեկված լինի նշված բարձի կապակցությամբ ինչ իրադարձություններ, զարգացումներ տեղի ունեցել։ Պարոն Սարգսյան, դու դեռևս նախնական դատավարությունների հաշվում նշանակել ես, որպեսզի այսքան առաջարկով եք հանդես եկել, որ հիմնական դատավարություններում հետազոտվել միջակայք փաստական տվյալներ, որոնք գործի համար նշանակություն ունեն, ապահովման գործի հաշվում ըստ պաշտպանության կողմի կամ ըստ ձեզ նշանակություն կարող են ունենալ։ Միևնույն ժամանակ մեղադրանքի կողմը ևս առաջարկով իսկ զբաղի հանդես է եկել և կրկնվող մանրկային։ Հիմա տարանջատել եք թե ոչ, Արդյոք հետազոտելու ձեր կողմից առաջարկված փաստական տվյալներ։ Պարզվեցնեմ, եթե դուք սկսեմ, բայց մինչև սկսելը ուզում եմ թարմասնանալ, եթե ինչի համար է սա, որպեսզի պարզվի մեր գործողությունները։ Պարոն Սարգսյան, որպեսզի այն, որ դուք տարանջատել եք արդեն ձեզ մոտ կոնը նշված է, որ հատորներից են դրանք։ Առաջին, երկրորդ և չորրորդ։ Երորդում էլ կար, բայց թե երորդիները հապարակված է, առաջին ունեն, այսինքն ընդհանրապես Ոքե, դազատել եք առաջինից, երկրորդից, չորրորդից։ Չորրորդից։ Լսնում ձեզ։ Ես պնդել եմ ամբողջ նախաքանության հրադարականության պլացքին, այդ շարունակում եմ պնդել, որ Հարուսյակ Ալեքսանյանի նկատմամբ փաստացի դրական հետապնդումը առանց ՊԴՀ համաձայնության ավելի բարդ է սկսել, քան քրեական հետապնդման որոշում կայացնելու ծախսեր։ Եվ այս 4 հատորներում մինչև քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումը, մինչև ՊԴՀ դիմելու համաձայնություն ստանալու միջնորդությունը, բոլոր առաջացած փաստաթղթերը վկայում են կոնկրետ դրա մասին, այսինքն բոլոր գործողությունները կատարվել են, որից հետո դիմել են բարձրագույն դատական խորհուրդ, համաձայնություն ստացել է և անմիջապես քրեական հետապնդում հարուցելու մասին որոշումակայացել առանց որևէ գործողություն կատարելու։ Սա այն ապացույցներն են ներկայացնում, որոնք փաստացի հենց դա են հաստատելու, որ նրանք նկատում ելելով քրեական հետապնդում առանց ԲԴՀ համաձայնության և մեր մոտեցումը կայանում նրանում, որ եթե կա Եվրոպական դատարանի նախաձեռնական որոշումը, որտեղ նշված է, թե քրեական հետապնդումը փաստացի որ պահից է սկսում, այսինքն երբ որ անձի վերատերյալ այնպիսի գործողություններ են կատարվում կամ այնպիսի որոշումներ են կայացվում, որոնք ակնհայտորեն վկայում են, որ նրա նկատմամբ արդեն իսկ քրեական հետապնդում առկա է, դրա վերաբերյալ նաև վիճակվել դատանի որոշում կա, որ քրեական գործ հարուցելու մասին որոշման մեջ, եթե անձի անունը նշած է արդեն իսկ պահից սկսած մեղադրանքը քրեական առկա է, և այլն, այս ամբողջ համատեղծության մեջ ես ուզում եմ ցույց տալ դատանին, որ այն գործողությունները, որոնք որ կատարվել են և որոնք որ քրեական հետապնդում են հանդիսած առանց համաձայնության, դրանք ըստ էության անօրինական են, հիմա արդեն դատանի գործողությամբ կնշանակենք։ Պաստը լարձանագրենք, Համրա Պետրոսյան, հաշվյալ, որ ձեր պաշտպանը մեկն է, պարոն Գալիկյանը չներկայացել,
սովորություն ուժով հաշվի առնելով ձեր բազմիցս արտահայտած դիրքորոշումը, որ չեք կարարվում պաշտպան Կալեկյանի ձեր բացակայության պայմանում գործընկերությունը շարունակելու, դատանը մեխանիկորեն այդ հարցը չհանրադարձավ, բայց ամեն դեպքում մեկ արգանդիվս փորձենք համոզվել ձեր դիրքորոշման մեջ փոփոխություն կա, թե ոչ։ Ոչ պատասխանատու առարկություն չունի։ Պատարժան դատարան առաջին տաստատուղթը հետազոտված է, դա ուրատև աշխատարսի զեկուցակին է, ատոն առաջին ատոն մերկում, ես ուղակի սանշում եմ, որպես տրամովանական կապը չկտարի, չան հետազոտի, որտև հուտապարակված է դատարանում, ես քրեական գործը ստերության սկսում է զեկուցակիրով, որտեղ որ օգտագիտարը նշում է, որ ամուսնակարության այն կողմից հանցագործություն կատարում վերաբերյալ ինչ-որ տեղեկություն է ստացել, ընկաշարքի վերաբերյալ, որը հետագայում նրանք չեն հաստատվում և ընկալչի ստանում, բայց այս սանով սկսում է, հատորդ մեկ, գործը մեկ, սա հարկարակված է, համար ես իման չէ չեմ հապարակում, հաջորդը գործը հինգում, արդարանգություն օպերատիվ հասուն օպերատիվ տեղեկություն է ձեռքերի մարտական դիտում համարի օպերատիվ ստարտական միջոցառումների արդյունքների մասին։ Սա ևս հետազոտված է, ինչին չեմ հետազոտի, բայց այստեղ կոնկրետ Արուսակ Ալեքսյանյանի նկատմամբ օպերատիվ ստարտական միջոցառումների վերականգնելու վերաբերյալ տեղեկատվություններն են արդա։ Գործտեղ 15-ը դատարանի որոշումն է, թվային այդ դրում հարավության խոսակցունը վերահասկում երկին դիտում է ձերպիկական միջոցների կիրաման պարտակին դիտում ամալի լոգրատերը պարտական միջոցահում լիրական ասնում թուրտերություն ստանալի ուժնարությունը չմության ավելի մասին, սա ևս հրապարակվել է դատարանի նեղադրողի ուժնարությությամբ։ Այստեղ կոնկրետ եզրափակիչ մասը ասեմ, որ բավարարվում է ուժնարությունը, թույլատրվում է Արուսյակ Ալեքսյանյանի նկատմամբ իրականացնել ձերպիկական միջոցների կիրաման պարտական դիտում եզրափակիչ մասը, պատճառաբանական մասում նշված է, որ փաստացի տեղեկություններ կան ներկողմից հանցագործություն կատարելու մասին։ Հաջորդը 24-ում է գործը, դեպքին արձանագրություն օպերատիվ հարցում օպերատիվ տեղեկությունների ձեռքբերում արտաքին դիտում համալիր օպերատիվ տեղեկատվական միջոցառումների արդյունքների մասին։ Այստեղ դեպքին Արուսյակ Ալեքսյանյանի կողմից հանցագործություն կատարելու մասին օպերատիվ տվյալների մասին է նշվում, սա ևս հետազոտվել է։ Հաջորդը 25-ն է, իմ մոտ արկատերեկությունների համաձայն սա չի հետազոտվել, տեղեկան ձեռնարկված օպերատիվ տարիքական միջոցառումների արդյունքների մասին, որը կազմվել է ազգային անդամության ծառայության տնտեսական անդամության կորոցիայի արկազմանը պարտանային դիչորով բաժնետիր բաժանմունքի օգտագործող Աշոտ Համբալյանի կողմից։ Այս տեղեկանքում պատարժան դատարան ես հիմնականում ծավալը ասկանիչի ծավալը հետազոտենք։ Երկու էջ։ Հիմա որոշ հատվածներ կհետազոտենք, որովհետև նպատակը ցույց տալու է, որ այս պայմաններությամբ արդեն արդեն իսկ կոնկրետ նշումներ Արուսյակ Ալեքսյանյանի կողմից հանցագործություն կատարելու վերաբերյալ նշված է, որ ազգային անդամության ծառայության համապատասխան բաժանմունքի օգտագործող Աշոտ Համբալյանը կազմել է այս տեղեկանքային մասին, որ դատանի որոշմամբ հուլիսի 12-ից Երևան քաղաքի առաջնորդ ընտանեկան դատարանի դատարան Արուսյակ Ալեքսյանյանի նկատմամբ իրականացումը արտաքին դիտում, ներքին դիտում և թվային այդվում հարավության հարավության վերահսկում օպերատիվ տարբերական միջոցառումները, նշված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Ալեքսյանյանի իր մարդուն, ինչպես նաև Երևան քաղաքի առաջին ընտանեկան աջակցանք մեկ նստավարի այլ դատավորների ոգտերում օգտվելով, դերևս դատարանից առաջ գործով կողմ համիզացող փաստաբանը հանդիպում է բառում եք հասկացելի խոսակցությունները և օգտվերջին ստավոտների որոշումները կայացնում, որից հետո ստանում է շնորհակալական խոսքեր պատվերանցածից, այդ թվում ընդդիմադիր դաշտի քաղաքական գործիչների կողմից, մասնավորապես այստեղ որոշակի հարավության խոսակցություններ է մեջբերվում, սա ուղղակի արդեն բավարար է, որպեսզի ընդունենք արձանագրենք, որ ենթադրել հանցագործության մասին ինչ-որ տվյալներ արձանագրվում։ Գործերթ 38-ը։ Համաս Ալեքսյան, այդ նախապանը ներածական հարվածը, որ ձեր կողմից հրապարակվեց, դա է կարևորում, թե… Չէ, դա է կարևորում, պատրաստական դատարան, բովանդակությունը ստեղծյան նույն հասկի դա կալու, մեր խնդիրը ցույց տալն է, որ այս այն շարունակաբար պաշտոնատարածին կարծարանգում են հանցագործության արդարություն, որը որ ըստ նրանց արդենից նշում է, որ Արուսյակ Ալեքսյանյանը կատարել։
Այսինքն թե բովանդակությունը ներդրեց բարերով թե լինի խոսակցությունը, որպես այդպեսին կարևոր չի, կարևոր գնահատականն է պաշտոնատար անձը։ Ես քանալ եմ ուզում որ բավարար։ Հաջորդը գործերտ 38-ը Երևան քաղաքի ընդհանրապես դատարանի 2021 թվականի սեպտեմբերի 1-ի որոշումն է թվային ներդրումներով խոսակցությունը վերահսկում ներքին դիտում եւ տեխնիկական դեպքերի կիրառմամբ արտաքին դիտում ամալի ողնունների իրականացնելու ժամկետը երկարաձգելու ծուցակցություն ստանալու միջնորդությունը ֆինանսական առումով մասին։ Այս որոշման երկրին արձանագրվել է, որ դատաների նկատմամբ նա որ ներկայացած է բառնակում տեղեկություններ առնելու հարուսյակ Ալեքսանդրյանը կողմից առելու ծանը քրեական օրենսգրքի 460 դրվացի 7 մասի 2-րդ կետը նախատեսած հանցանքի կատարման եւ այլ անձնական գործունեության վերջին ծովի շարունակելու հավանականության մասին մնացածը կարող չեն համարում դրա նկատմամբ դատարանը որպեսի իրականացվի վերնշի երկարաժամկետ ձգտի ժամկետը այդ օրենքների իրականացման այդ հնարավորության խոսակցությունը լսում եւ այլ եւ այլ։ Հաջորդ հաստատությունը արդյունքներն գտնվում է դոստակ 54-ից են սկսվում։ Արձանագրություն, որի համաձայն 28.02.2022 թվականին նույն աշխատակից Աշոտ Համբայրյանը օպերատիվ հետաքրքրական դիտակցության մասին դիտացված էր փոխվածով հետաւորը կազմեցին արձանագրություն այն մասին, որ հարցարանը պատասխան տեղեկատվական շտեմարանների, որտեղ ամփոփված են մի շարք պետական հիմնարկների տեղեկատվական շտեմարանների օգնությամբ, ինչպես նաև դատական քննության պաշտոնական քուրսերի են եղել կողմից հաջողման ազան ժողովի պաշտոնական Սիրբիսի Արմենիայի համացանցային կայքերը ստացեցին երկու շարք հաստատություններ։ Սանով ցույց եմ տալիս, որ ամբողջ պրոցեսը Արուսակ Ալեքսանդրյանի նկատմամբ իրականացվել, այս դեպքում արդեն Արուսակ Ալեքսանդրյանի անձնագրային կատարել պարունակող հաստատությունները ինֆորմացիոն կենտրոնից օպերատիվ տեղեկատվի կատարանից ձեր 8 տեղեկանքն ավերացվել։ Արուսակ Ալեքսանդրյանի վերաբերյալ դեպք հարկային շտեմարանում արդա տեղեկություններ, Արուսակ Ալեքսանդրյանի վերաբերյալ պետական սահմանի հատման վերաբերյալ սեր համակարգի մարդա տեղեկություններ։ Հիշեցնում որ դատավորի վերաբերյալ է ասանում չէ, այսինքն Հայաստանի Հանրապետությունում դատավորի նկատմամբ այս պրոցեսն է ամբողջը կատարվում եւ այստեղ ՊԴԽ-ն ընդհանրապես դեռևս խաղի մեջ չի, դերակատարած չի ոչ մի բանի մասին։ Արուսակ Ալեքսանդրյանի վերաբերյալ դատական իշխանության պաշտոնական կայքում արդա տեղեկատվությունը նրա վերաբերյալ սեփականությանը ոքով հաշվառված ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության էլեկտրոնային ռեգիստրի մարկան Mercedes-Benz մարքեշի ավտոմեքենայի վերաբերյալ դատաներն են։ Ալեքսանդրյանի վերաբերյալ սեփականությանը ոքով հաշվառված անշարժույթերի կադաստրային տվյալների պատճենները։ Արուսակ Ալեքսանդրյանի եւ նրա փոխկապակցված անձանց վերաբերյալ օգտագործման բաժնական հասարժողովի պաշտոնական համացանցային կարգում արկա հետագայերի պատճենները։ Արուսակ Ալեքսանդրյանի մի եղբոր կնոջ Հրեցիմեր Պետրոսյանը նրա փոխկապակցած անձանց վերաբերյալ կոռուպցիայի կանխարգելման ազնաժողովի կայքում համացանցային կայքում արդյոք հայտարարել է։ Արուսակ Ալեքսանյանի եղբոր Ռուստամ Ալեքսանյանի ազգային դատարանը պարունակող փաստաթուղթ, Ռուստամ Ալեքսանյանի վերաբերյալ ինֆորմացիոն կենտրոնից տեղեկան, Ռուստամ Ալեքսանյանի վերաբերյալ ֆեյքում հարկային շտեմարանում մարդկանց տեղեկան, Ռուստամ Ալեքսանյանի վերաբերյալ ոստիկանության ճանապարհային ոստիկանության ծառայության մարդկանց տեղեկությունը, Ռուստամ Ալեքսանյանի վերաբերյալ ՍԵՓ համակարգի մարդկանց տեղեկությունը, Ռուստամ Ալեքսանյանի վերաբերյալ ՍԵՓ-ական ցանկով հաշվառված գույքերի կադաստրային վկայականների պատճենները, Ռուստամ Ալեքսանյանի վերաբերյալ իրավական անձանց պետական ռեգիստրում մարդկանց տեղեկատվություն, 17-րդ Արուսակ Ալեքսանյանի հարցերին Պետրոսյանի վերաբերյալ տեղեկությունը, ասած կետով գնումա նույն շտեմարաններից նշված անձի վերաբերյալ տեղեկատվությունն է, 24-րդ Արուսակ Ալեքսանյանի խոր հարություն Հարությունյանի վերաբերյալ, ասած կետով նույն անձնագրային ինֆորմացիոն, ՍԵԿ և այլ որոշ շտեմարաններից արկա տեղեկատվությունն է, 31-ին սկսում Արուսակ Ալեքսանյանի նոր լիդիալայինի վերաբերյալ նույն տեղեկատվության հավաքագրումը, 37-ից բազմական համակարգի Սերգեյ Գրիգորյանի մասով, 40-ից Էդիտ Ալեքսանյանի մասով, 43-րդ Ժիրե Հարազոյանի մասով, 46-ից Միքայել Ավելյանի մասով։ Հաջորդի մինչև 252-ն է, թե չեմ սխալվում, կցված են այս բոլոր հաստատությունները, պատահական դատարանը ես տեսնեմ բոլորը, կամ գուցե 255-ը ապացուցեմ։
հրաժարականություն։ Երեքհարյուրհինգից ազգային անդամության ծառայության կողմից Երևան քաղաքի հարավարության առաջնային դատարան նախագահի պաշտոնակատար Պողոսյան հասարակական ազդեցությունն է, որտեղ նշվում է հետևյալը, որ ղեկավարելով ՀՀԳ մասին օրենքի 16-րդ խնդրում են ձերծությունը սրբանկատում ստուգելու հայտնելու քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչությունների քնչական վարչին նախաձեռնելու 1464 22 ղեկավարության շրջանակներում որպես մեգադեմ ներգրավված եկեղեցի քրեական հնդակման որպես պատմամիջոց գիրառված քաղաքի փոփոխման ուժերություն սուրբ թվական սեպտեմբերի 17-ին դատարան մուտք եղել է, թե եթե այո, ապա խնդրում հայտնել, թե դատումը մակագրվել, արդյոք վերամակագրություն եղել է, եթե այո, ապա ինչ պատճառաբանության, գործը վերամակագրություն ձեռք դատավորի մակագրել է, եթե ոչ, ապա ինչ պատճառաբանության, մեր ժամանակ խնդրում տրամադրել նշված ինքնավարող համապատասխան փաստաթղթերի լուսաբանները։ Հաջորդը 319-ում արձանագրություն արտաքին դիտում, ներքին դիտում և թվային հետոմերացիան հաղորդակցության վերահսկում օպերատիվ հետարգական միջոցառում դրանց դասնելու մասին 2022 թվականի սեպտեմբերի 29-ի արձանագրությունն է, որտեղ ես ելի նախապանի հատվածը նշեմ, ազգային անդամության ծառայության օպեր լիազոր Աշոտ Հանդարյանը կրկին ղեկավարելով օրենքի մասին օրենքով կազմում է ցիցին արձանագրության մասին, որ Երևան քաղաքի առաջնացան ընդհանրապարտության դատարան 12/22 և 01/02/2022 թվական որոշումների հիման վրա ԱԱՑ համապատասխան ստորաբաժանների հնարավորությունը օգտագործման Երևան քաղաքի առաջնացան ընդհանրապարտության դատարան դատավոր Ալեքսեյ Ալեքսանյանի նկատմամբ 2022 թվական հունիսի 12-ի սեպտեմբերի 28-ին կա ժամանակահատվածում իրականացրեցի արտաքին դիտում, ներքին դիտում Ալեքսանյանի 1640 գտնվող դատարանի աջակցանակ 1 նստավայրի 3-րդ հարկի գլխավոր մուտքի աջակցանակ աշճանը հարթակով դեպի 3-րդ հարկ հարձակվում, նշված հարկի աշճանը հարթակներից անմիջապես դեպի աշտանը Լուջանսկի ուղությամբ տեղակայված աջակցում են առաջին սենյակի ներսում, նշված սենյակի մուտքից անմիջապես աջակցում տեղակայված առանձնացած սենյակում թվային այդվում Հռոսյան հաղորդակցության վերահսկում Ալեքսանյանի կողմից օգտագործող բջջային հեռախոսամարներով օգտագործելու քաղաքական միջոցառումները։ Այնուհետև նշված են այդ խոսակցությունների հետ կապված տեղեկատվությունները, որոնք ըստ էության այլ փաստաթղթերի շրջանակում հետազոտվել են, դրա համար դատարանության ծառայողներն այս պահին չեն դրանք հրապարակի։ Երեքհարյուրսունմեկում կրկին արձանագրություն 29/02/2022 թվականին կազմված կրկին Աշոտ Հանդարյանը կազմել է սույն արձանագրությունը, որ 2022 թվականի հուլիսի 12-ից մինչև սեպտեմբերի 25-ին կա ժամանակահատվածում դատավոր Արուսիա Ալեքսանյանի նկատմամբ իրականացել է արտաքին դիտում ներքին դիտում թվային հարավարության հաղորդակցության վերահսկում օրենքները նպատակ ունենալով հայտնաբերել բացատրել քամխել և կապանել քրեական օրենսգրքի 425-27 մասի երկրորդ նախատեսած առանձնապես ծանր հանձնարարություն, սակայն նշված օպերատիվ հետաքրքրական միջոցառումի ընթացքում ստացվել են այլ ծանր հանձնարարության վերաբերյալ տեղեկություններ, մասնավորապես Ալեքսանյանը զբաղեցնել է այս ընդհանուր տեղեկատվությունն, որտեղ նշվում է, որ հանցագործության հանգամանքներ են հայտնաբերել։ Ես այս մասի կարդամ, ամեն դեպքում, որ ֆիքսեն օրենքով դրության վեր է նշված։ Նշված է, որ Ալեքսանյանը զբաղեցնելով դատավորի պաշտոնը, ամուսնանալով դատական իշխանության ոլորտում մշտապես պաշտոն զբաղեցնող պաշտոնազարդանց, անձնական հայ շարգերկրի կարությունի ձերբունդային շարերի ձևելով, որ իշխանական լիազորությունների մոտակորձելի գնաց ծառայողական շարերի, որը դատական իշխանության հետնազգտա զրկման ձևով էական վնասը պատճառել պետության օրինական շարերին, այս լուրջությամբ առաջացնելով սահմանադրության 162-րդ ավանդագրված արտադրության պատճառ իրականացման խախտման ձևով դրսևորված ծանր հետևանք։ Բացի այդ, հիշատակված օրենքների արդյունքում պարզվել է, որ Ա. Ալեքսանյանը հայաց առողջության մասին օրենքի դրույթների ուժով ամուսնալով հայտարարել ներկայացնելու պարտականությունը ծողանց իր հայտարարությունը հարցել է որոշակի ֆեդերալներ, որը հանգեցրել է առողջապես կշոշափելի ուղղի չհայտարարել գերմանը, այսինքն Ալեքսանյանի գործողությունները տվել պարագայում առողջության ոչ թե
դրականով դրկի 438-ի մասի 7-րդ կետով նախատեսված առնվազն ծանոթացություն հատկանշներ, այլ դրականով դրկի 438-ի 7-րդ մասի 7-րդ կետով եւ 444-ի 7-րդ մասով նախատեսած ծանոթացություն հատկանշներ։ Եվս մեկ անգամ արձանագրվում է հանցագործությունը կատարելով ինտազիա հաստը։ 330 երեկում զեկուցագիր ուղված ազատական տեսական անվտանգության պրոֆեսորական դեպարտամենտի պետ Գնդապետ Պետրոսյանին կրկին Համբարյանի կողմից, որտեղ նշվում է հետևյալը. Ազգանահատարության ծառայություն ստացվող ինտերատիվ տվյալների մասին, այստեղ 2.5 միլիոն դրամ կարճապես ստանալու մասին տեղեկատվությունն է նշվում, նշված օպերատիվ տվյալների ստուգելու նպատակով Երևան քաղաքի ընդհանրապետության դատարանի որոշումների համաձայն կատարվել են նշումները, որ օպերատիվ տվյալական միջոցառումներ, հիշյալ օպերատիվ տվյալական միջոցառումները ստացվում բազմել է, որ Արուսյան Ալեքսյանն զբաղեցնելով պաշտոնը քիչ առաջ նշված վերևում արձանագրության տվյալներն են նշվում, որ նրա կողմից ընդհանուր անցանկեր կատարելու վերաբերյալ տեղեկատվությունն է։ Եվ անփոփելով նշվում է, որ Վերոբյանի հիման վրա պետք է փաստել, որ Ալեքսյանի նշած գործողությունը առավելովի պարունակում են դրական ուղեկցի 441-ի 7-րդ մասին և կետով նախատեսած հանցագործության հատկանիշներ։ Նշվածից բացի Ալեքսյանի նկատմամբ իրականացված ողնումների արդյունքում նրա նշված է, ինչ պարզել է, թե ընտանիքի անդամները ովքեր են, նրանց նկատմամբ ստուգողական գործողություններ են կատարվել, հայտարարվում տեղեկությունների հարցերի մասին նշումներն են նշված, և ամփոփվում է, որ Վերոբյանի հիման վրա պետք է փաստել, որ Ալեքսյանի նշված գործողություններն առավելի պարունակում են իրականացրել 444-ի 7-րդ մասով նախատեսած հանցագործության հատկանիշներ, նկատում են նաև, որ քրեական դատարության ռազմերի 42-րդ առաջին մասին և դեռևս ամենաբար դիազորությունները իրականացնելիս ինձ հայտնի են դասել առավելի հանցանքների փաստեր, և նշվածին կարող է տրվել նախնական քրեական գնահատական, քրեական ռազմերի 440-րդ մասին 7-րդ կետո և քրեական ռազմերի 444-րդ մասով, ուստի խնդրում ձեր դիտողություն ներկայացնելու առավելի հանցանքի մասով հաղորդում քրեական դատարության ռազմերի 93-րդ ստանալված կարգով քրեական վարել նախաձեռնելու առաջարկությամբ, ընդ որում վերևում նշված է թույլատրում եմ 30.09.2022 թվականը։ 335-ում սանալ ավարտված։ Հաջորդը երկրորդ հատորում է։ Երկրորդ հատորի երրորդ թերթում, երկրորդ թերթում արդեն հաղորդում առավելի հանցանքի մասին, հոկտեմբերի 3-րդ թվականի 2022 թվականին, որտեղ քիչ առաջ նշված տեղեկատվություններն է նշում Համբարյանը, այսինքն նրան նշվածը վերաձևակերպվում է որպես արդեն հանցագործության մասին հաղորդում, և հաղորդման օգտից ներկայացնում է փաստաթղթեր։ Եթե կարելի հայտարարություն Ոչ, 55-ից սկսած օկտեմբերյան արձանագրություն ծնունդ կատարելու մասին, ուսումնական գործընկերոջ հիշեցնել, որ նշված փաստաթուղթը հիմնական դատամասումների ընթացքում չի հետազոտվել, նշված փաստաթուղթը հետազոտվել է ներկայացրել Երեմ Սարգսյան, սակայն հաջորդ դատականիստին հրաժարվել է այդ փաստաթուղթը հետազոտվելու իր ներկայացրած ավանջակից, նշված փաստաթուղթը ծույլ դատական քննության տասը չի հետազոտվել։ Եթե Պարոն Սարգսյանը շարունակում է շնորհել, որ այդ ապացույցը պաշտպանության կողմի համար էական նշանակություն ունի, խնդրեմ հետազոտել հանրությունը։ Շատ բացառում, որ փաստաթուղթը չի հետազոտվել, ես համատել եմ մեղադրողի ներկայացրած փաստաթուղթերի հետ, այդ ծավալում է կարող այդ փաստաթուղթը բացառել։ Եթե չի հետազոտվել, ես այն ձեր նպատակին եմ դա հետազոտելու, ես կշարունակեմ հաջորդ փաստաթուղթը, դրսը 150-ը, այստեղ նշումներ են կատարված, որ զննություն է կատարվել
Հարուստակ Ալեքսանդյանին Երևան քաղաքի դարաշրջան դատարան կատարող աշխատող մասին համաճարակի համացանցային կայքի ծխամիսի ծեր նախագահ պաշտոնական կայքում մարտակալներն են ծնվել։ Գործերի պաշտպան կարգի մասին պատմելն են օրենսդրական նորմերն են ծնվել։ Վերջում նշված Հարուստակ Ալեքսանդյանին Երևան քաղաքի դարաշրջան դատարան կատարող նշանակելու մասին համաճարակի մասին պատմելն է եւ այլն։ Հատոր երեքում օգնումները ծնդությունները գերդիկություն դրանք հետազոտվել են, հատոր չորորդում անումին իկանի պաստատրով։ Սարկսան ասկեն ես վերջները 250 որ նշեցի, 250 Այսին վերաբերյալ է տեղեկատվություն հավաքում, նրա վերաբերյալ փաստական տվյալներ են հավաքում, որպեսզի ամրապնդվի սկսված և շարունակվող տեղական հետապնդումը։ Իմ մոտեցումը հենց սա է, որ իրավունք չկա այս ամբողջ գործողությունները կատարելու և դրանց հետո մենք դուք բարձրագույն խորհուրդ ունենալու, պետք է բարձրագույն խորհուրդ համաձայնություններ, որ այս պրոցեսը սկսվեր։ Հիմա մնացած մասով, այսինքն գործողությունների ընթացքն է պետք է արձանագրվեր, ոչ թե դրանում արտադրանք չկար։ 4 հատորի 34-ում արդեն միջնորդությունն է, որ արձակում դատական խորհրդին ուղղված, որպեսզի համաձայնություն տան Հարուստակ Ալեքսանդյանին ազատություն ձգելու վերաբերյալ։ Մինչև 92-ը նաև մյուս քրեական հետապնդում հարուցելու միջնորդությունը 93-ի բարձրագույն դատական խորհրդի որոշումներն են, որտեղ համաձայնությունը տալիս են, և 98-ում արդեն միանգամից քրեական հետապնդման հարուցելու մասին որոշումն է։ Այսինքն մինչև այս որոշումը կայացնելը քրեական 98-ի դատական չեն դրսևորել բարեխիղճ վիճակ, այլ դրսևորում է եղել ակնական բարեխիղճություն, կոնկրետ դատավորի անկախության և անձնագրության երաշխիքների մասով և առանց բարձրագույն դատական խորհրդի ուղեկցության համաձայնության նրա նկատմամբ կասկածի քրեական հետապնդումը եղել, մինչև քրեական հետապնդումը հարուցելու մասին որոշումը կայացում։ Այս փաստաթղթերը կոնկրետ տեսանյունները ներկայացնում են։ Հավանաբար ենք, որ ըստ էության մեղադրանքի կողմի և պաշտպանության կողմի առաջարկված առաջարկությունների հիմնական դատավորություններում հետաձգվեցին։ Հետաձգվում է հիմնական առաջարկությունների ծավալի հեռացելու իշխանությունը չկա։ Բոլոր միջնորդությունները սպառնուց հետո միջնորդությունները ներկայացնում են, սա մեր ժամանակային առումով ենթադրում մարգարիտակը։ Միջնորդությունը, թե ապացույցները լրացնելու վերաբերյալ միջնորդությունը չգիտենք, ունի թե չունի, ենթադրվում է Արտուր Վարդանյանը միջնորդությունը ունի, քանի որ արդյունքը ցուցաբերեց, այս կարծես ծավալը շատ չունի, դուք եք ճշտում։ Պարզապես ֆիզիկապես ներկայացնում է պաշտպանական ծառայության ըստ երևույթին կատարել անձնագրություն
Ուց էթիկական խախտում է ծուտ ուտվել համայն ծառայավի, ուց է անցագործում դիտավորյալ կերծ տեքստը ներկայացել, մենք չգիտենք, բայց մենք հետամուտ ենք լինելու տեղեկացիան ազատության մասին որոյքոս անված կապքով, մենք ավազեից խնդրել ենք մեզ տարմատել տեղեկություն, առաջինը արդյոք ռեալիզացվել է ի վերջո այդ օպերացի տվյալը, ինչ ենչ ենք ռեալիզացվել, կամ պետք է առաջ գնար գործը, այդ հիացը, ուսկն կա պետք է վարութարուցվեր, քրեական հետատն ու իրականացվեր, կամ պետք է ռեվերս լիներ, այսկն պետք է կարճեր. Առաջին դեպքում մենք բոլորս կիմանայինք և արուսյակ հնարավորություն կունար իրավական պաշտպանության միջոց ունենալ, որտեղ տեղեկացվելուց է այդ իրավունքը ծախում են հարուսյակ կունար դա վիճարկել, իսկ երկրորդի դեպքում, երբ որ վարույթ չի հարուցվում, որ ինքը պահանջում է, այսքան իրավունքը, եվրոպական իրավունքը պահանջում այդ տվյալները ոչնչացնել, որպեսզի քաղաքացիների նկատմամբ գաղտնում արմինները, դոսյեները, շարթունային դատավորների նկատմամբ չպատրաստեն։ Հիմա ոչ նա է եղել, ոչ էլ նա է եղել, ոչ վարույթ է հարուցվել, ինչ-որ հետապնդում իրականացվել, ոչ էլ մենք տեղակենք, որ այդ տվյալները ոչնչացվել։ Հետևաբար իրականչուր ողջամիտ երրորդ անձ անաչար դիտորդի մոտ կձևավորել այն տպավորությունը, որ ամենայն հավանականությամբ մենք տվյալի իրականում չեն են եղել, որտև կգտնեն կամ առաջ գնար վարույթը կամ հետ։ Այն պատճառով մենք ԱԱԾ-ից պատվերաբար խնդրել ենք տեղեկություններ, արդյոք ոչնչացվել են այդ տվյալները, եթե ոչ, արդյոք դրանք իրացվել են, և տրամադրել քաղված, առանց բացահայտելու ինչ-որ գաղտնի պետական ծառայողական, թե ինչ, մեզ տրամադրելու քաղված, թե ի վերջո այդ ոլորտի ինչ վիճակում է գտնվում։ Քանի դեռ ԱԱԾ այդ տեղեկությունը չտրամադրի, մեր մոտ չի դադարելու լինել կասկած, նույնիսկ եթե այս դատավարությունը ավարտվի, նույնիսկ եթե մեղադրական դատավճիռ կայացվի, նույնիսկ եթե արտարացվի, մեկ տարի, երկու տարի, երեք տարի հետո այդ գաղտնիքը պետք է բացահայտվի։ Ի վերջո, այդ տվյալը Համբարյանի եղել է թե ոչ, և նա ծառայողական իրավախախտում անցագործում թե իրավական կատարել է թե ոչ։ Ինչով սա կապունի մեր դատավարության հետ, արդեն նշեց իմ գործընկերը, եթե տվյալները չլինեին, այս դատավարությունը ընդհանրապես չի։ Հիմա զուտ այս դատավարության նպատակը մենք հասկանում ենք, որ այդ տվյալների բովանդակությունը ընդհանրապես կապ չունի այս դատավարության բովանդակության հետ, բայց դատավարական իմաստով փաստորեն կապ ունի, սա հիմա տարբերությունները, որտեղ մի կողմից բովանդակությունը ընդհանրապես կապ չունի, բայց մյուս կողմից ուղիղ թելով գալիս է դեպի այս դատավարություն։ Հիմա այդ ուղիղ թելով ինչով կապ ունի, այնքանով որքանով, որ այդ տվյալներից է ծնունդ առել այս դատավարությունը։ Հիմա ինչպես կարելի է պաշտպանական կողմին այս հասկացները պարապել, շատ հասարակ, ապահովել հակարտեմ հարցում։ Այսինքն մենք ընդհանրապես խնդրում ենք դատարանից տալվես հնարավորություն, հասկանալը, որ գնահատողական մասը դատարանին է, մենք ընդհանրապես խնդրում ենք մեղադրանքից պաշտպանվելու իրավունքի հնարավորություն տալ, ապահովել այդ մարդկանց ներկայացումը դատարանին, որտեղ մենք շատ կարևոր հարցեր ունենք, դրանց իմ քոլեգան ներկայացրեց այդ հարցերը, թե ինչու են գտնում, որ անհրաժեշտ է, հակարդեմ հարցման ենթարկել, նույնպես ներկայացրեց այդ երեք պայմանները, առաջինը, կանխավարկածը միշտ աշխատում է ՎԿ-ի ներկայացնելու օգտին, այլ ոչ թե մերժելու, և կանխավարկածը կարելի է պահանջի կարելի է մերժել, եթե դատարանից կպահանջվի ողջամտությունից դուրս անհնարին քայլեր ձեռնարկել։ Տվյալները ում խոսքը հանրային ծառայողների մասն է, որոնք Հայաստանում են, շատ քիչ ջանքեր կպահանջվի դատարանից ներծրագրելու դատարան։ Երկրորդը, արդյոք առանցքային նշանակություն ունի, թե ոչ այդ տվյալները, արդեն նշեցի, որ ուղղակի այս ողջ դատավարությունը ածանցվել է այդ օպերատիվ տվյալներից, և երրորդը հակաճշտորով գործող կար, հակաճշտորով գործող սովորաբար որոնք են, դրանք այն գործողներն են, որոնք ցրում են որևէ կասկած նախաքննության ժամանակ կամ դրանից հետ առաջ ստացած որևէ տվյալի դեր։ Այսպես հակաճշտորով գործող կներ այն դատանի որոշումը Երևան քաղաքի, որով թույլատրեց անցկացնել ՈՀՄ-ներ, բայց այստեղ նույն եվրոպական դատան ուշացնում դարձնում դատանի պատճառաբանական մասի որակի։ Մենք գիտենք, որ դատանը ինքնուրույն քննություն չի վարում, այն երբեք հարցականի տակ չի դրել, Համբարյանի այդ տվյալ իրականում կա թե ոչ, չդիտի արդարադրության նկատմամբ վիրավորանք, բայց դատանը ուղղակի դակել է այդ միջնորդությունը,
մենք դատանի տեքստից էլ հասկանում ենք, որ դատանը սեփական քննությունը չի անցկացրել։ Ուստի միջնորդների ներկայացին դատան ներկայացին դատանը դա բավարար է։ Մենք բողոքակել ենք իհարկե այդ որոշումները, այդ իմաստով մի սպառել ենք, բայց միայն ու ժամանակ մենք գիտենք, որ կա վճռաբեր դատանի նախատիպային իրավունքը, սա մեր բաբանի գործը, որ մեկ անգամ եթե արդեն տրված է դատային թույլտվությունը, ուղղմամբ անցկացնելու վերաբերյալ դատաքննության ժամանակ ապացույցների հետազոտման նպատակով կրկին կարելի է ստուգման ենթարկել այդ նույն տվյալները, բայց արդեն ապացույցի հետազոտման կանոններով, ուստի սա նույնպես հանգամանք է, որ դատանեկան խոչընդոտ չէ ապավելու համար վկաների ներկայացումը և դատարացան այս փուլում, երբ որ մենք սենց հետազոտեցինք իրական գործընթացը, հասկացանք, որ իրական տվյալները այդպես չեն իրացվել, խիստ անհրաժեշտություն են ծագել իսկապես այդ մարդկանց հարցակումներով, հակընդդեմ հարցման եղանակով հրապարակային դատարացան պայմաններով, եթե անհրաժեշտ լինի, կարող են ունենալ դրամ դատական նիստ անցկացնել, որպեսզի չբացահայտվի ինչ-ինչ գաղտնիքներ, ծառայողական, թե պետական և այլն, բայց կարծում եմ, որ եթե մենք հնարավորություն չունենանք հակընդդեմ հարցման ենթարկելու այդ պաշտոնական անձանց, ապա կշարունակի պահպանվել չփարարված կասկածը, որ այդ տվյալները իրականում մտածածին են եղել, որպեսզի ՕՀՄ իրականացնող մարմինները ինչ-որ պատրվակով կարողանան մտնել դատավորի աշխատավար, աշխատասենյակ և այնտեղ գաղտնի ներքին դիտման սարքավորումը ձևադրել, ես դա չեմ ասում, թե ինչ նշանակություն ունի նման խախտումը դատավորների անկախության ներքին, բայց սահմանափակվեմ, հակընդդեմ հարցման այդ սահմանագրական երաշխիքով դատավարության այս փուլում խիստ անհրաժեշտություն է ծագել հարատելու մի վերջակ կասկածնի և կրկնում եմ, եթե մենք չօգտվենք այդ իրավունքից, հակընդդեմ հարցման իրավունքից, այդ կասկածները կշարունակեն պահպանվել տարիներ շարունակ։ Այս կա նշանակությունը։ Ձեր գործընկերն է լրացրեց միջնորդությունը, միջնորդության պաստակներն ու հիմնավորումները, դուք լրացրեցիք և վերջում եմ ձեր խոսքում, ասնում որ ձեզ մոտ կա չփարատված կասկած և այդ ինֆորմացիան, որ ստացվել էր, կամ ռեգրես պետք է ապրել, կամ պրոգրես, հա, հիմա դուք ասում եք տեղեկություն չունենք և պետք է հարցումներ կատարենք, թեկուզ վաղը, մյուս օրը, երեք տարի հետո, հիշում եք, որ նաև վիճարկել եք դատանի որոշումները, թե նրանք մերժվել են, բայց նաև Սամվել Պապանի գործով վճռաբեր դատանի որոշումները, որ կայքոչում մինչև ձեզ։ Այօրինակ, մինչև այս պահը որևէ հարցում կատարել եք ազգային անվտանգության ծառայություն, ձեր կողմի ձեզ հետաքրքրող տեղեկությունների մասին տվյալներ ստանալու նպատակով, թե ոչ։ Դեռ ոչ, դեռ չենք կատարել, ինչու՞, որովհետև մենք այդ ամենը կապում ենք հակընդդեմ հարցման իրավունքի ռեալիզացման հետ, իրականացման հետ։ Բայց պարոն Ղազարյան, դուք ձեր հակընդդեմ հարցման իրավունքի իրացնելու համար միջնորդություն եք ներկայացնում։ Այդ միջնորդությունը ներկայացնելիս որպես հիմնավորում ձեր մոտ առաջացած կասկածների մասն եք բարձրացնում։ Եվ այդ կասկածների մասով ասում եք, մենք նաև պետք է ճշտենք ԱԱԾ-ից այդ տվյալները կան թե չկան։ Այն արդյոք ավելի արդյունավետ կամ օբյեկտիվ կամ ավելի հիմնավոր չէ լինի, եթե օրինակ հարցում կատարած լինեիք և միգուցե այնպեսի պատասխան եք ստանում, որ այլևս նման միջնորդություն ներկայացնելու անհրաժեշտություն չլիներ, ձեր կասկածները փառատվեին, կամ էլ ստացված տեղեկությունները ևս ներկայացնեիք դատարանին, որը առավել կհիմնավորեր կամ կփաստարկեր և ավելի պատճառաբանված միջնորդություն կլիներ հիմա, քան այն ինչ որ ներկայացվեց, քանի որ դուք ձեր խոսքում այս միջնորդության ներկայացումը պայմանավորում եք, անհրաժեշտ եք համարում ձեր կողմից տեղեկացվածության բացակայության պայմանավորված, ասում եք միջնորդության մեջ իթիվս դրա այլ բաներն են նշվում, բայց դուք շեշտում եք, ասում եք այս միջնորդությունը ներկայացնում եք ինչ պատճառով, հիմա դուք ասում եք մենք կարևորում ենք հակընդդեմ հարցման իրավունքը իրացնենք, տվյալներ ստանանք, հետո հարցում կատարենք, բայց հակընդդեմ հարցման իրավունքն է, պատճառաբանում եք, որ տեղեկացվածության պակաս ունեք, բայց հարցումը անեք, տվյալ ստանայք, պատասխան ստանայք, հետո միջնորդությունը ավելի պատճառաբանված դառնաք, ինչ կասեք դուք։ Արգենդատան, օգտվում ենք մեր ձեռքի տակ եղած բոլոր հնարավոր միջոցներից,
մենք մեծ հույսեր չունենք, որ ԱԱԾ-ն կհարգի Արուսակ Ալեքսանյանի տեղեկացվածքները իրավունքը և ամբողջական ինֆորմացիա կտա, ԱԱԾ-ն միշտ աչքի ընկել իր բավականին կոնսերվատիվ մոտեցմամբ, քրեական դատավարության ընթացքում ես ինքս բազմաթիվ առիթներ եմ ունեցել դատավարության ընթացքում ԱԱԾ-ին ինչ-որ ինֆորմացիա խնդրելու, նույնիսկ դատական մարմինը ԱԱԾ-ին խնդրել է, որ նրանք գաղտնազերծել տրամադրել ինֆորմացիա, ասեմ, չի կատարվի, երբ ինքը փորձի, ես գտնում եմ, որ օրենքով մենք ունենք հնարավորություն դիմելու, բայց մենք չենք կարծում, որ ինֆորմացիան ամբողջությամբ կտրամադրվի. Դրա համար մենք օգտվում ենք նաև դատավարական շատ լուրջ երաշխիքից հայկնդեմ հարցման իրավունքից և կարծում եմ, ես երկուսը միասին կաշխատի և սպասելով դատավարության այն փուլին, որ մենք ունենք առաջին հնարավորությունը միջնորդությունը, ներկայացնում ենք, մենք դիմում ենք այդ քայլին, այսինքն հակընդդեմ հարցումը, մի կողմից և տեղեկացիան ազատության մասին մեկը, մյուս կողմից, որովհետև մենք եթե կներեք, որ այդքան միամիտ չենք, որպեսզի մենք ամբողջական հույսները դնենք տեղեկացիան ազատության մասին մեկի վրա, և որ ԱԱԾ-ն սիրահարժար իր դռները կբացի և օպերատիվ հաշվառման գործից թեկուզ կտա տեղեկացիան, մենք կարծում ենք, որ միջև մենք այդ մարդկանց դատան տետատետ չտեսնենք, նրանց հարցեր չտանք, որ շատ ավելի արդյունավետ եղանակ է, քան տեղեկացիան մասին ազատության մասին մեկը։ Այդուհանդերձ մենք փորձում ենք այս երկու գործիքները միացնել իրար։ Ձեր մի հարց է, դուք նշում եք, որ տեղեկատվության ազատության մասին օրենքի վրա միս դնելով միամիջ է, որպեսի հարցում ամենք հետանական շրջական տեղեկատվություն, որի հիման վրա կամ որի արդյունքում օպերատիվ ծառայությունից ձեզ տեղեկություններ կհայտնեն օպերատիվ հաշվառման գործերից, այսինքն եթե պետք է վկայողեն դրանց գաղտնիությունը, այլ արդյոք հարցակրության ժամանակ, օրինակ, կարող ենք, որ պայմանականորեն օրենքով պահպանվող որևէ գաղտնիքի մասին և տեղեկությունները կհայտնվեն ձեզ, կստանաք են ձեզ համարցանկալի տեղեկությունը, պայմանականորեն թե ձեր միջնորդությունը բավարար է և որևէ մեկը հարկի հարցակրության որպես վկա։ Բնա ոչ, իհարկե անհայտ ծառայողը, եթե պետական գաղտնիք է վերը, բնականաբար չի տրամադրի և դա կլինի իրավաճակ։ Բայց մենք կարծում ենք, որ եթե մենք հնարավորություն ունենք հարցականելու այդ անձրև դատան, մենք կարող ենք բացահայտել, թե արդյոք ընթացակարգերը, օրինակ, ապահովել են թե ոչ, որովհետև եթե ընթացակարգերը չեն ապահովել, նշանակում է այստեղ խախտում կա։ Արդյոք ինչու նվազագույնի սկզբունքը չի կիրառվել, այսինքն ինչու են միանգամից իրենք որոշել գնալ, ասում են, տվյալները հավաքագրելիս, արդյոք ունեցել են կասկածի բավարար մակարդակ, թե ոչ, որովհետև տեքստից մենք չենք կարող հասկանալ, դա և Հայաստան ձևավորող իրավունքի և միջազգային իրավունքի, որտեղ է որոշակի կասկածի մակարդակ դնել և նոր փորձել մտնել դատավորի սենյակ։ Եվ կարծում եմ, որ եթե իսկապես այդ տվյալները մտածածին են, ապա այսպես թե այնպես մենք կարող ենք դատարանում իտես հասարակության, իտես լրագրողները, եթե ներկայանում են, բայց ոչինչ թող ներկա չունեն, բայց կարծում ենք դատարանում մենք կարողանանք խաչաձև հարցակրման ենթարկելով նրանցից բացահայտել, որ իրականում նրանք օրենքի խախտումով ներկայացրել տվյալներ որտեղ իրականացնող մարմին են։ Բոլոր դեպքերում հակընդդեմ հարցումը շատ ավելի արդյունավետ եղանակ է, քան ուղղակի տեղեկատվության ազատության մասնորիկը, բացի եթե թույլ կտանք, ես կարող եմ նշել նաև մենք մի համակարգային խնդիր էլ ունենք, եթե դատան թույլ դա ներկայացնեմ։ Քանի որ միջնորդությունը դուք եք ներկայացնում, հարցեր ձեզ, բնականաբար հարցերն ուղղված էին ձեր միջնորդության, ձեր ներկայացվածի մեջտեղ գտած հանգամանքներից, եթե դուք գտնում եք, որ ձեր միջնորդությունը ավարտել հիմնավորելու կամ պատճառաբանելու կամ դատանի հարցերին ավարտել համապարփակ պատասխան տալու համար պետք է ինչ-որ բան կայացնենք։ Ինչենք մենք ոչ միայն տեղեկացիան ազատության մասին օրենքին ապահովելու, այլև հակընդդեմ հարցնում ենք, որովհետև տեղեկացիան ազատության մասին օրենքի կարգի կետով չաշխատել, ՕԳԻ մասին օրենքի 6-րդ ուղղվածը թերի է, կարծեմ սահմանադրական խնդիր կա, առաջին մասը թույլ թերցել, իրականչուր անց իր նկատմամբ քրեական գործի հարուցումը մերժելուց կամ հարուցված քրեական գործի վարորդը կարճվելուց, հանցագործության դեպքի բացակայության կամ առաջ կատարման մեջ հանցակազմի բացակայության պատճառով
կամ պատճառված վնասը քրեական օրենքով ողնաչափ համարվելուց, կամ իր նկատմամբ արդարացման դատարկիր կայացրուց հետո եռամսյա ժամկետում իրավունք ունի ՕՀԳ մարմիններից պահանջելու իր նկատմամբ իրականացված օպերացիա հետախուզական միջոցառումը հետևանքով ստացված նյութերով պաշտպանելու իրականացում քաղաքացի իրավունք ունի միայն որոշակի քրեադատավարական դեպքերում հիմնականում դատավարությունը լուծվելուց հետո եռամսյա ժամկետում դիմելու, որպեսզի տրամադրվի այդ օպերացիոն տվյալները, բնականաբար եթե հարուցվել է բալուտ, քաղաքացին տեղ է դրել և տեղակներով հանդես ինքը դիմում։ Հիմա այստեղ չի սահմանված մի այլ հիմք, երբ որ չի հարուցվում բալուտ, կամ օպերացիոն աշխատանք արվում է և որևէ հետևանք չի առաջացնում, և քաղաքացին այդպես էլ չի իմանում, որ իր նկատմամբ իրականացվել է գաղտնի աշխատանք, բնականաբար ինքը, եթե չի իմանում, չի կարող դիմել։ Ես կարող եմ վկայակոչել Եվրոպայի խորհրդի համապատասխան հետազոտություն, որին ինքսել եմ մասնակցել շատ տարբերակ, որը նշում է, որ Եվրոպական կոնվենցիայի 13 հոդվածը իրավական պաշտպանության միջոցի իրավունք ասում է, որ քաղաքացին պարտավոր է օպերացիվ մարմինները տեղեկացնել նաև օպերացիվ տվյալներ մշակելու մասին նույնիսկ այն դեպքում, որ այդ օպերացիվ տվյալները չեն տվել հետևանք, այսինքն չի հարուցվել վարորդ։ Ահա այս կարգավորում մեր օրենքում բացակայում է։ Առաջիկայում մենք մտածում ենք գուցե սա սահմանադրականության հարցը բացակայում է։ Ահա այդ հանդես։ Ես կարծեմ, որ եթե մենք դիմենք ԱԱՑ-ին, ԱԱՑ-ին կարող է օգտվել այս կետից և ասել, գիտեք, այո, օպերացիոն քրեալ եթե է, բայց քանի որ դա չի իրացվել, քրեական հետապնդման չի տարել, մենք պարտավոր չենք այս առաջիկետում ձեզ ինֆորմացիա տրամադրել։ Այդուհանդերձ մենք այդ քայլին դիմելու ենք, վարչական կարգով գուցե նաև բողոք կարգենք, եթե մեր շվենք ուծը սամավրականցան, ոտ պասեն դրա համար, հենց այդ օրենքի բացի համար մենք գտնում ենք, որ մեզ պետք է նաև ակնեն մարսկան գործին։ Եվ ավարտեմ, կներես մենք նախարարսան, ինչ ես ամեն չը ներկայացեցի, ծակել է խիստ անհրաժեշտություն, մենք գիտենք, որ բացարձակ իրավունք չի ակնեն մարսկան իրավունք, բայց եթե անհրաժեշտությունը ծակել է, դատավորը կանխավարկածը պետք է աշխատի այդ իրավունքը շնորհելու հնարավորություն տալու։ Դա է պատճառը, որ ես ներկայացրել բազմաթիվ